Այսօր նոր նույթը բիդիսկսինք եւ մեր նույթը Քրիստոսի հարսն է, Քրիստոսի հարսը։ Եվ այս նույթին շուրջ շատ անհասկացություններ կան եւ այսօր պիտի փորձեմ հստակացնել, թե ով է Քրիստոսի հարսը եւ անգեբերջը պիտի նայենք քալիք շաբաթներու մեջ, թե հարսին բարդականությունը ինչ է եւ ինչ պետք է ընե։ Ինչու համար Քրիստոս իր հարսը ընդրեց եւ ինչ է Քրիստոսի նպատակը իր հարսին համար։ Նախ հարցնենք, թե ով է այս հարցը եւ սխալ թարգմանություններ կամ թե սխալ բացատրություններ կան հարաճ, երբ որ մարդիկ կսեն, թե Իսրայելն է եւ ուրիշներ կսեն եկեղեցին է, երկու տարբեր խումբեր, որոնք Աստուծո ուխտերուն հետ կապված են։ Իսրայելը հին ուխտին հետ կապված է եւ եկեղեցին Քրիստոսի մարմինը նոր ուխտին հետ կապված է։ Եվ արդյոք, երբ որ Հիսուս կխոսի իր հարսին մասին, ով է իր հարսը, ուզեմ համարներով սկսենք բացատրել, թե արդյոք ով է հարսը, եւ նախ պիտի հարցնենք, թե Իսրայելն է, եւ տեսնենք, թե ինչ կսե Աստուծո խոսքը այսօր շուրջ։ Առաջին համարը, որ ունիմ, Եսայա 54 5-6 համարներն է, որ գսե, քանզի քու այրդ քու ստեղծիչդ է, անոր անունը Եհովա Սապաոֆտ է, ու քու փրկիչդ Իսրայելի Սուրբն է, անիկա երկրին Աստվածը պիտի գոչվի, դերը քեզ երեսե ցկված ու հոգիով վշտացած կնոջ պես, ու մերժված նորահասակ հարսի պես կանչեց, գսե քու Աստվածդ։ Հոստեղը երկու բարեր, որ գգարտանք, որ հարաբերությունը Աստուծո եւ Իսրայելի միջև գտնված, ինչ ձևով կբացատրե Աստված այս համարներու մեջ, մարգարեության մեջ, առաջին 5-րդ համարի մեջ կսե քու ամուսինդ, քանզի քու այրդ կսանք հայրենով, կամ ամուսինդ, քու ստեղծիչդ է։ Ուրեմն Իսրայելի համար այրը, ամուսինը ստեղծիչն է, Աստվածն է, եւ եթե այր գա, հոնգին մնալ պետք է լա, եւ Իսրայելի ժողովուրդը իբր գին կնկարագրեւ 6-րդ համարի մեջ կսե, դերը քեզ երեսե ցկված ու հոգիով վշտացած կնոջ պես ու մերժված նորասակ հարսի պես կանչեց կսե։ Ուրեմն աստեղը գստականա մեզի, թե Իսրայելի հարաբերությունը Սուրբ Գիրքի մեջ, որ անշուշտ պատկերներ են ասոնք, կներկայացվի եւ կբացատրվի իբր գինն է եւ շատ հստակ է այս համարի մեջ Աստված այրն է եւ Իսրայելը իր գինն է, բայց ինչ պատահեցավ արդյոք այս գնգան, ինչ եղավ, որ այս հարաբերությունը խզվեցավ։ Երեմիա 3:8-ին մեջ կգարտանք, որ Աստված ինչ կսե, թե Իսրայելի ժողովուրդը ինչ ըրավ, կսե, երբ ապստամբ Իսրայելը շնություն ընելուն պատճառով զանիկա արձակեցի ու արձակման թուղթը անոր դվի, տեսա, թե անոր ուխտադրուժ քույրը հութան չվախծավ, հաբակնած ինքալ շնություն ըրավ։ Հոս կգարտանք, որ Աստված Իսրայելի վարմունքը կնմանցնե շնություն ընող գնգամը, շնություն ընող գինը ով է, ամբոր ամուսնութենե դուրս գերթա ուրիշի հետ հարաբերություն կունենա։ Եվ Աստված, որ Իսրայելի ժողովուրդը ընդրեց, որ իր ժողովուրդը լա, Իսրայելի ժողովուրդը հավատարիմ չգտնվեցավ եւ քացին ուրիշ աստվածներ բաշտելու եւ այդ ուրիշ
ասվածներ բաշտելովնին իրենք շնություն ըրին եւ գսե Աստված իրենց արձագեց, այսինքն ամուսնալուծում ձևովը, ամուսնալուծման բեսպամ եղավ Իսրայելի եւ Աստուծո միջև այդ եղած հարաբերությունը եւ այդ համարը արձակման թուղթ կսեգոր 8-րդ համարի մեջը Զանիգա արձակեցի ու արձակման թուղթ անոր դվի սուպիրքի մեջը հայերենին մեջը կոնե գսե արձակման թուղթ երբ կխոսի դիվորսի մասին ուրեմն Աստված քանի որ Իսրայել ժողովուրդը հավատարիմ չգտնվեցավ իրեն արձակման թուղթը տվավ դիվորսրավ ամուսնալուծեց ծևոմը 3:14-ի մեջ գստագացնե թե ինչպես ասիգաբադաձեր պետք է ամուսնությունը լար որ ամուսնալուծումը լար 14 համարի մեջ գսե դարձեք ով ապստամբ որդիներ գսեդերը քանզի թեև ցեզ մեժեցի բայց ցեզ պիտի առնեմ ամեն մեկ քաղաքի մեկ հոգի ամեն մեկ ասկադոմի երկու հոգի ու ցեզ Սիոն պիտի բերեմ Աստված օներոջն ասխալամար գարտացի Երեմիա 3 շիդագե sorry ապստամբ որդիներ ցեզի մեժեցիք սե բայց ցեզ պիտի առնեմ ասուս հայերենին մեջ միշտ մի կերպ համար վեր վարգեր տա երբեմն որոնք ցեզերը ինչ որ է կապարաներ որ հոն Աստված իրենց ամուսնացած կնկատեր եւ Եզեկիելն ասմեգին մեջ ավելի գստագացնե Եզեկիել 16 30-ն 33 կսե քուսիրդդ որչապ տգար է գսե դեր Եհովան որ այս ամեն բաները ըրիր անամոտ բորնիկ կնոջ պես ամեն ջամփու գլուխ հանրադուն շնեցիր քեզի ամեն հրաբարակի մեջ բարձր դեղ ըրիր վարձ անարգելով բորնիկ կնոջ պես չեղար հաբա այն շնություն նոր կնոջ պես եղար որ իր էրգանը դեղ օդարներ գարնե բոլոր հանրագիներուն վարձ կուդան բայց թուն բոլոր հոմանիներուտ քու վարձկերդ կուդաս այո գաշակ կուդաս անոնց որբեսի ամեն գոմե քեզի կան քեզի հետ բորնգություն ունելու համար հոս աստուծո խոսքերը Եզեկիելի միջոցով որ գարդայդվի բոլորը գխոսին այր եւ գնգան միջև եղած հարաբերության մասին որ շիդակ չեր ընթանար եւ այս գինը մարդիկ գտներ որբեսի անոնց հետ բորնգություններ ուրեմն նորեն այդ քապարը ստակ կլա թե Աստված Իսրայել ժողովուրդը իբր իրեն գին արածեր պատկերով Եսայա 54:7 գսե փոքր վարգյամը քեզ թողուցի բայց մեծ ողորմությունով քեզ պիտի հավաքեմ հիմա շատեր այսօր replacement theology-ն որ կա հայերենով ճիշտ ինչ է չմիշեր փոխարման աստվածապանություն այսինքն շատեր գսեն որ Աստված Իսրայելի ժողովուրդը ցկեց ինչպես որ համարները գարտացինք այլևս Աստուծո ժողովուրդը եկեղեցին է բայց այս համարները մեզի ադիտ չեն ասեր Աստված նոր ուխտի մեջ եկեղեցին Քրիստոսի հարսը կնկատի քիչ վերջը պիտի գարտանք եւ երկուքը դարբեր բաներ են եւ աստեղը հետաքրքրական մասը որ գսե 7-րդ համարի մեջ անցյալները երկու հովիվներու հետ չէի գիտեր որ հագարակ են ասպալերուն
հрյաներուն բոլորովին ագարակ եւ ասին ոչ մենք ենք Աստծո ժողովուրդը եւ այս բոլոր համարները ոտնագողեն գանցնին բարձաբես իրենց Աստծո ժողովուրդը նելու համար կսե փոքր վարգյամը քեզ թողուցի բայց մեծ ողորմությունով քեզի պիտի հավաքեմ Իսրայելի ժողովրդին կսե թե ցեզի ցկած եմ հիմա փոքր վարգյամը ժամանակը ցեզի ցկած եմ բայց ինչ կսե վերջավորության Yet ցեզի պիտի հավաքեմ եւ Օվսիայի մեջ ասկապարը կշարնակվի Օվսիա 2:19 20 քեզ հավիդյան ինձի պիտի նշանեմ քեզ արդարությունով իրավունքով ողորմությունով ու կտությունով ինձի պիտի նշանեմ այո քեզ ճշմարտությունով ինձի պիտի նշանեմ ու դերը պիտի ճանչնաս ասիգա Օվսիա մարգարեությունը վերջավորության մասին խոսի վերջին ժամանակներու մասին խոսի եւ Աստված կսե իդ քեզի պիտի ցարնամ եւ նորեն պիտի նշանեմ ինձի գսե եւ իդ տուն իմ ասկս պիտի ցարնաս բայց ներգայիս ինչպես 54 Եսայա 54:7 գսե Աստված մեկոն դրած է իրենց բորնգության համար եւ վերջավորության այդ հաշիվը պիտի լուծե Զաքարիա 10-ի մեջ կգարտանք Զաքարիա ներություն 12:10 Աստված Զաքարիայի միջոցով գմարգարնագսե Թավիթին դանը վրա եւ Երուսաղեմի բնակիչներուն վրա շնորհք եւ աղոթքի հոգին պիտի թափեմ եւ անոնք զիրենք խոցողին պիտի նային Անոր վրա մեկ հադիկ զավագի վրա ողբալու բես պիտի ողբան Անոր վրա անտրանիկ զավգի վրա ցավելու բես պիտի ցավին եւ 13:9-ին մեջ կսե այդ մեկ երրորդ մասը գրագե պիտի անցնեմ զանոնք պիտի զդեմ ինչպես արձածը գզդվի Զանոնք պիտի փորձեմ ինչպես ոսկին փորձվի անոնք իմ անունս պիտի գանչեն ու ես անոնց պատասխան պիտի դամ ես պիտի ասեմ անիգա իմ ժողովուրդս է անոնք ալ դերը մեր Աստվածն է պիտի ասեն այս բոլոր համարները վերջին օրերու մասին գխոսի եւ հոս շատ քեղեցիկ կերպով հստակ կսե թե Աստված իդ պիտի դառնա որովհետեւ կսե հավդենական անցնող համարի մեջ կարտածին կսե հավդենական ուխտով ես իրենց կանչած եմ գսե, երբ որ հավդենական ես, էլ թե չի փոխվիր, եւ այստեղնալ շատ հստակ կնե ասված, որ անոնց վրա իդ աղոթքի հոգի պիտի թափե գսե, անոնց մեկ երրորդը պիտի ազատի եւ այդ մեկ երրորդը պիտի զդե եւ զանոնք պիտի զդեմ գսե ինչպես արձատի պես ոսկի պես, անոնք իմ անունս պիտի կանչեն, ես անոնց պատասխան պիտի դամ, հոս է կարևորը, ես պիտի ասեմ անիգա իմ ժողովուրդս է Իսրայելի ժողովուրդը Աստծո ժողովուրդն է այո անպայման անոնք որոնք կսեն որ չէ այլևս եկեղեցին Աստծո ժողովուրդը պետք է լավ գարտան իրենց սուրբ գիրքը որբեսի այս ճշմարտությունները լավ հասկանան վերջի պիտի կանք եկեղեցին եւ on շատ տարբեր բաներ գսե եկեղեցի մասին հարսին մասին Քրիստոսի հարսին մասին ուրեմն Իսրայելի ժողովուրդը չէ փոխված Դագավին Աստծո ժողովուրդն է, բայց ինչպես համարը սավ, ժամանակի համար գսե, ձեզի մեկ կոն թրած եմ, որովհետև դուք բորնգություն ըրիք։ Երկու պատճառներ, որ Իսրայելի ժողովուրդը հարսը չէ, Քրիստոսի հարսը չէ, առաջին տեսանք թե համարներու մեջը Իսրայելի ժողովուրդը իբր Աստուծո գինը կներկայացնե եւ կտեսնենք որ Աստված դարբեր ցևով իդ պիտի մոդենա Իսրայելի ժողովրդին վերջավորության Զաքարիա 14:4-ի մեջ կսե այն օրը անոր ոտքերը ցիթենիներու լերանը վրա պիտի գայնին որ Երուսաղեմին արչևեն է թեբի արևել ցիթենիներու լերը պիտի արևելք ու թեբի արևմուտք կեսեն պիտի բادرվի եւ խիստ մեծ սորմը պիտի գազմվի լերանը գեսը թեբի Հիսուս գեսը թեբի հարավ
բիդի քաշվի եւ վերջին օրերու մասին գխոսի հյութայի թակավոր իմ հյութայի աստված իդ բիդի Հիսուս երբ որ վերաթարնա երկրորդ քասյան բիդի իջնե լերան վրա եւ այն ադեն է որ Իսրայելի ժողովուրդը իդ իրենց աստուծուն բիդի թարնան եւ Իսրայելի ժողովրդին աստծո հետ միանալը բիդի ըլլա երկրի վրա եւ ոչ երկինքի մեջ ինչպես Քրիստոսի եկեղեցին միանալը բիդի ըլլա հայտնություն ովանու 19:1 կսե անգե յետքը շատ բազմության մեծ ցայմ լսեցի երկնքենսելով ալելույա փրկություն ու փառք եւ բադիվ եւ զորություն մեր աստուծույն ասիգա ժողովուրդն են որ երկինք հավատաց հակված են եկեղեցին 11-ի մեջալ գսե 11-րդ համարը դեսա երկինքը բացված եւ ջերմակցիմը անոր վրա հեզնողը հավատարիմը ճշմարիտ կգոչվի արդարության թադաստանը կդեսնե ու կբادرազմի անոր հետ գային եկեղեցին սուրբերը որ երկինք կացած էին ժամանակին եւ ասոնք պիտի միանան եկեղեցին պիտի միանա Քրիստոսի հարսը պիտի միանա Քրիստոսի երկինքի մեջ տարբեր թեփքեր են ասոնք որ կբադահին եւ ադորամար պետք է հստակացնենք որովհետեւ աս հարցը շիդագլա եւ մենք շիդակ ձևով գարնանք բացադրել եւ նույնադեն շիդակ բաներ հետաբնթել հիմա երկրորդ հարցումը այն է որ Իսրայելը Քրիստոսի հարցը չեսինք ուրեմն ով է Քրիստոսի հարցը դարձնենք առաջ երկրորդ Կորինթացիս 1:1 երկրորդ Կորինթացիս 1:1 սե Բողոս Աստուծո գամքով Հիսուս Քրիստոսին արաքյալը ու Դիմեթրիոս մեր եղբայրը Կորինթոսի մեջ եղած Աստուծո եկեղեցին եւ Աքայայի մեջ եղող բոլոր սուրբերուն Բողոս արաքյալը որ նամակը գրե Կորինթացիներուն Գրասնամակը գուղե եկեղեցին Կորինթոսի եկեղեցին եւ բոլոր սուրբերուն որ Աքայայի մեջն էին եւ աս համարները մեզի հետո ավելի գստագացնեն թե ով են աս եկեղեցին կամ սուրբերը որոնց խոսք գուղե շնորհք եւ խաղաղություն ցեզ Աստծո մեր օրմեն ու Տեր Հիսուս Քրիստոսեն Բողոս արաքյալը գրե առաջին Կորինթացիս 1:2-ին մեջ կսե Կորինթոսի մեջ եղած Աստուծո եկեղեցին Քրիստոս Հիսուսով սրբվածներուն սուրբերը լալու գանչվածներուն այն ամենուն հետ որ ամեն դեղ մեր Տեր Հիսուս Քրիստոսին անունը կգանչեն իրենց ու մերը հոս ավելի գստագացնե Բողոս արաքյալը թե որոնք են այս եկեղեցին բացատրություն պետք չի գա եւ այս սուրբերն են որ կգազմեն եկեղեցին եւ երկրորդ Կորինթացիս 11:2-ին մեջ ավելի գստագացնե թե ինչ է հարաբերությունը եկեղեցին եւ Քրիստոսի 11:2 գսե վասնզի ցեզի հանդեպ աստվածային նախանցն ունին վասնզի ես ցեզ էրգան մը նշանեցի մաքուր գույսի մը բես Քրիստոսին արչև հանելու եկեղեցին Քրիստոսի նշանածն է Քրիստոսի նշանածը ասենք հարսնցուն որովհետև դագավին հարս չի եղած հարսանիքը հայտության մեջ կգարտանք որ երբ որ եկեղեցին հապշտակվի այն ադեն բիդի ըլլա եւ Եփեսացիս 5:25-ի մեջնալ
կգարտանք Քրիստոսի ունեցած հարաբերության մասին եկեղեցին հետ կսե Քրիստոս ալ սիրեց եկեղեցին ու իր անձը մատնեց անոր համար ինչպես նոր նշանվածներ սիրահարված կլան իրարու այդ կապարը գուտա եւ անշուշտ այդ սերը ավելի պետք է աճի եւ մեծնա ամուսնության մեջ եւ Քրիստոսի սերը իր եկեղեցին որ իր նշանածն էր գարտացինք Կորինթացիի մեջ այսպիսի սեր մներ եւ 5:32-ի մեջ շատ ավելի գստագանա թե որուն մասին է այս խորհուրդը մեծ է բայց ես կխոսիմ Քրիստոսին ու եկեղեցին վրայով Պողոս Արաքյալը այս նամակը որ գրե Էփեսացիներուն կուզե ստագացնել Քրիստոսի եւ եկեղեցին հարաբերությունը որ քոյություն ունի իրարու հետ եւ աս համարները մեզի գստագացնեն որ եկեղեցին է Քրիստոսի հարսը շատ հստակ է եկեղեցին է Քրիստոսի հարսը Եփեսացիս 5:23-ը մեզի գսեբասնզի այրը գնոջ գլուխն է ինչպես Քրիստոս ալ եկեղեցին գլուխն է ու ինք մարմին փրկիչն է հոս անգամ եւս այդ Քրիստոսի եւ եկեղեցի միջև եղած հարաբերությունը մեզի կներկայացնե եւ ինչպես երբ որ եկեղեցին մասին սերդեցինք խոսեցանք եւսինք թե համաշխարհային եկեղեցի ընդհանրական եկեղեցի բարը չկա եկեղեցի մեջ այդ խաղապարը այդ միտքը չկա ամեն մեկ եկեղեցին դեղական եկեղեցի է եւ եկեղեցին ունի անդամներ որոնք Քրիստոսի հարսն են եւ հավատարմորեն զինք կբաշտեն եւ իրեն հետ անձնական հարաբերություն ունին ասկան բարձ է եւ չեմ ուզեր երթալ այդ նյութին բայց հիմա հոս մեկ բան կստականա թե ով է Քրիստոսի հարսը անիգա եկեղեցին է որ Հիսուս կպատրաստե հարսանիքին համար Եփեսացիս 25:33 համարները շատ քեղեցիկ կերպով մեզի կներկայացնեն այս Հիսուսի Քրիստոսի մեր դերոջ հարաբերությունը եկեղեցին հետ եւ բոլորը հիմնված են սիրո վրա ինչպես արմի եւ գիմը իրարու գսիրեն 25-ի մեջը ինչ կսե կարտացինք անգամ եւս կարտանք սե Քրիստոս որովհետեւ սիրեց եկեղեցին սե ինչպես Քրիստոս սիրեց իր եկեղեցին եւ ինչ հրավ ու իր անձը մատնեց անոր համար Քրիստոս եկեղեցին ունենալու համար իր կյանքը զոհեց որովհետեւ այնքան սիրեց որ ուզեց որ իրեն համար հարս մը առնե հավդենականության համար 29-ին մեջը գարտանք կսե Քրիստոսի սերը մեզանտե բասնզի մեկը բնավիր անցը չադեր հաբա գսնուցանե ու գխնամե զանիգա ինչպես դերնալ եկեղեցին ուրեմն Քրիստոսի սերը որ մեզի հանդեպ ունի սնուցանող սեր մնե այսինքն հոգ կտանի առաջին 25-րդ համարի մեջ տեսանք որ անցնուրած սեր մնե եւ երկրորդոս կտեսնենք որ այն սերը սնուցանող սերն այսինքն հոգ կտանի իր հարսին իր եկեղեցին Քրիստոսի հարաբերությունը եւ երրորդ մասը cherish parը գործած է գխնամե գսեգորոս խնամե cherish parը ավելի գսիրեմ մեջը սիրո այդ բանը գա խնամես այո սիրո ընելով ոչ թե որ իբր բարդականություն cherish ճիշտ հայերեն բառի մամիտքս չկար այսինքն իրն է
իր անձնագանը գսկա եւ իր անձին բես հոգ կդանի Քրիստոս այդպես եկեղեցին հոգ կդանի եւ ինչ է Քրիստոսի ծրագիրը իր եկեղեցին համար Քրիստոս դեսիլք ունի իր եկեղեցին համար եւ այդ դեսիլքը կգարտանք 27-րդ համարի մեջ Սե որբեսի ինք իր թեմը փարավոր գեցնե եկեղեցին, որ արատմը կամ աղդեղություն կամ ուրիշ անոնց պես փամը չունենա, հաբա սուրբ եւ անարատ ըլլա։ Չեմ գիտեր աստեղը քանիններ Էրիկ Մարտիկ, երբ որ առաջին անգամ սիրարվեցակ մեգումը եւ ծերձնողքին սիկտե այս անցը ես կսիրեմ, գուզեմ այս անցին հետ ամուսնանալ, ինչպես ներգացուցիկ ծեր սիրելին, ծեր ծնողներուն, վստահ եմ, որ ներողություն, երբ որ պիտի ներգացնեիք, ամեն ինչ լավ բան ունի ծեր ծնողքին ըսիկ իր աղջկան մասին, որովհետև այնքան կսիրեք, որ չեգուզեր, որ ոյ մեկ քեշ պամը Երևան ելե, որ ծեր ծնողքը արարգե կամ պամ մնե։ Եվ ծեզիս եմ, Քրիստոս ճիշտ մեզի ալ, որ նշանված է մա մեզի, գուզե իր հորը արջև մեզի իր հարսը ներգացնել, գուզե որ ամեն կսալ մակուրը լանք, այս համարը շատ կերեցիկ կսե, որբես ինք իր թեմը պարավոր գեցնե եկեցին, որ արատմը կամ աղդեղություն կամ ուրիշ ասոնց պես պամը չունենա, հաբա սուրբ ու անարատլա։ Ինչու համար սուրբ ու անարատ պետք է լա եկեղեցին, որովհետև Հայր Աստված ինքը սուրբ է եւ իր սրբության մեջ մեղ չի գնար գնալ։ Անոր համար Քրիստոս ամեն օր գմակրե գսրբե որբես իր եկեղեցին մաքուրը լա երբ որ Աստծո արչև գանի։ Այդ ամուսնության օրը Տեր Հիսուս գուզե որ իր եկեղեցին փարավորը լա նախ, փարավոր այսինքն դեսիլքը չդեսնված փամը լա ինչպես հարսը երբ որ հարսանիքին կպատրաստվի այդ հարսանիքի նորը կփորձե իր լավակույնը լալ քեղեցկորեն ամեն հակոստով զարդարանքով մազերը գշինե չեմ գիտեր ինչ էր ես հարց չեմ եղած սո չեմ գիտեր հարցը որ եղած ավել լավ գիտե լավակույնը գուզե երևիլ հարսանիքին օրը եւ Քրիստոսալ գուզե որ մենք փարավոր երևինք երրորդ մյուս մասը որ ասինք անարատ գուզե լանք ոչ մեկ աղդեղություն ունենալ եւ գեցնե արատ չլա աղդեղություն գսև կամ աղդեղություն այսինքն զալված կամ դեֆոպարը մենք շատ կկործածենք միջին արևելքի մեջ ոչ մեկ այսպես ձուր փամ որ շիդակ կրնալ բայց ձրած է ավրված է ջզմված է կամ զալված է ճուզեր այդպիսի փամը ունենա իր հարսը լավակույնը եւ անշուշտ միսփարը որ կործածեց հարսին նկատմամբ սուրբ երևի իր հորը արչև եւ վերջին փարը որ անարատ փարներ ոնք կործածեց անարատ անգլերենով blameless այսինքն մեկը փամը չգնա խոսիլ անորթի մած եւ անշուշտ հիմա ներգայիս հարսը որ այս աշխարհի վրան է սատանան հարսին թեմ շատ բաներ խոսի եւ հարսն այրաբես ունի այդ բաները բայց փառքը Աստծո որ Հիսուս ունինք երկինքը մեր բարեխոսը որ Աստծո արչև մեզի համար բարեխոսություն գնե եւ իր արյունով գծածկի այդ բոլոր աղդեղությունները բոլոր արատները որ սատանան մեր վրա գտնե եւ մեզի գուզե ամեն օր այդ արատներեն մաքրել ծրբեր աղդեղություններեն ազատել որ երբ որ Քրիստոս
իր հարցը ներկայացնի Աստծո առջև մենք կատարյալ երևինք։ Երկրորդ Կորինթացիս երկրորդ Կորինթացիս 11 2 Վասնզի ցեզի հանդեպ աստվածային նախանձ ունիմ, վասնզի ես ցեզ էրգան մնշանեցի մաքուր գույսիմը բես Քրիստոսին արչև հանելու։ Բողոս Արաքյալին խոսքերն են ասում, բայց Բողոս Արաքյալը ինչ որ Քրիստոս ունի այդ փափակը եկեղեցին հանդեպ կներկայացնե Կորինթոսի եկեղեցին, ասելով թե ես ալ գուզեմ որ դուք այդպես լաք, որտեղ ես ցեզի որպես Քրիստոսի աշակերտ գուզեմ պատրաստել ինչպես որ Քրիստոս գուզե որ դուք լաք ցեզի թեպքս աստվածային նախանձ ունիմ, աստվածային նախանձ, այսինքն Աստված որ սուրբ է գուզե մաքրությունը, գուզե այդ բծախնդիրը Աստված գիտեք սրբության մեջ վասնզի ես ցեզի էրգամ նշանեցի, գսե մաքուր գույսի մբես Քրիստոսին արչև հանելու, մաքուր գույսի մբես ջերմակ հագուստները, որ հարսանիքին մեկը գակվի, գուսության հետ կապված է, որ մաքուր է, հակառակ որ այսօր 8-րդ, 10-րդ անգամ գամուստանան եւ նույն ջերմակ հագուստը գակվին, ադի ուրիշ հարց է, բայց այդ հարսանիքին հարսին հագուստը գույսության, սրբության, մաքրության նշանն է եւ Քրիստոսի եկեղեցին նույնպես Աստուծո արչև պիտի ներկայանա եւ հայտնություն 19-ի մեջ կսե այդ հարսանիքի նորը խնդանք եւ ուրախանանք ու փառք տանք անոր քանզի քանուգին հարսանիք ասավ ու անոր գինը ինքսինք պատրաստեց գինը այդ հարսանիքի նորը պատրաստ պիտի լա հիմա եստերի մեջ եստերի պատմությունը վստահ եմ որ դեռ գիտեք եստերը որ Իսրայելի ժողովուրդը ազատեց գործանում է բոլորովին պիտի փնաչնչվեին բայց իր պատճառով ազատեցավ նայեցեք ինչ կսե եստերի մասին անիգա այս աղջիկը քեղեցիկ թեմք ու վայելուչ կերպարանք ուներ եւ անոր հորն ու մորն մերնել են յետքը մուտքեզ անիգա իբրև աղջիկ արեր էր իր կով եստերը որ թակուի եղավ Վաշտի թակուին դեղը արավ որովհետև Ասվերոս թակավորը Վաշտի թակուին դուրս դրավ գնութենե իր բալադեն իր որովհետև իրեն նազան չեր եղած կփնդրե նոր գիմը եւ ասիգա այս համարը եստերի կներկայացնե մեզ առաջին անգամ եւ գսե քեղեցիկ թեմք ու վայելուչ կերպարանք ուներ Քրիստոսի հարսը որ այս աշխարհի վրա գաբրի պետք է այսպես լա քեղեցիկ ու վայելուչ կերպարանք արդյոք մտածած ես որ ցուն Քրիստոսի հարսն ես եւ պետք է քեղեցիկ լաս ամեն կերպով եւ վայելուչ բայց ասոր թիմած կգարտանք եստերին երկրորդ գլխուն 12-րդ համարի մեջը հագարակ որ այսքան քեղեցիկ էր գսե Ասվերոս թակավորին երթալու գիներու սովորությանը բես 12 ամիս լմնալեն յետքը Ասվերոսի արչև եստեր կնած 12 ամիս պատրաստվեցավ եստեր որբեսի առաջին անգամ Ասվերոս թակավորին արչև դիելը այս կնշանակե թե գրնանք մենք շատ քեղեցիկ լալ գրնանք մենք վայելուչ լալ բայց պատրաստություն պետք է ունենք ինչպես եստերը ըրավ եւ ինչպես կարելի է այդ մեկը անել եւ ադոր պատասխանը մենք կգտնենք
Եփեսացիս 5:26-ի մեջ, որ մեզի գսե ինչ պետք ունենք, որբեսի պատրաստվենք, մաքրվենք, սրբվենք, գսե որբեսի զանիգա սրբե ու մաքրե ավազանին ճրովը եւ խոսքով։ Ինչի մասին խոսի Աստուծո խոսքի մասին։ Աստուծո խոսքն է, որ մեզի պիտի մաքրե, սրբե, պատրաստե։ Եվ Հիսուս իր աղոթքին մեջը Հովանու 17:17-ի մեջ ասավ. «Սրբե զանոնք քու ճշմարտությունով քու խոսքդ ճշմարտություն է»։ Ասիկա Հիսուսի վերջին աղոթն է իր աշակերտներուն համար, որ գաղոթեր, կսեր սրբե զանոնք ճշմարտությունով որ Աստուծո խոսքն է։ Ուրեմն Աստուծո խոսքին ճշմարտությունը մեզ անիգա է որ պիտի մաքրե մեր ամեն աղդեղութենե։ Եսայի մեջ Եսայի 61:10 գգարտան քարսին պատրաստության մասին 61:10 կսե ես Տերոջմո մեծաբես պիտի ցնծավ եւ իմ օքիս իմաստուձույս պիտի ուրախանա Աստուծմոս պիտի ուրախանա քանզի ինձի փրկության հանթերցներ հագցուց զիս արդարության պատմուջանով ծածկեց Փեսայի պես որ իրեն փարավոր խույրը գտնե եւ հարսի պես որ իր զարդերով կզարդարվի Փրկության հագուստը հագցուցիր ինձ գսե ուրեմն ես պիտի զարդարվիմ ինչպես հարսը ինքսինքը կզարդարե եւ Երեմիա 2:32 գսե միթե գույսը իր զարդերը կամ հարսը իր կոդին գմորնա բայց իմ ժողովուրդս երկար օրեր զիս մորցավ գույսը իր զարդերը եւ հարսը իր կոդին չի մորնալ եթե մենք իրապես կպատրաստվենք այս հարսանիքին որպես Քրիստոսի հարսը մենք մեզի կզարդարենք եւ Եզեկիել 16:14 քեզի ասեղնակորձված հանթերց հագցուցի ու քեզի թեհաշի մորթե շինված մուջակներ հագցուցի քու մեջքդ փեհեզե կոդի կաբեցի ու քեզ մեդաքսներով ծածկեցի քեզ զարդերով զարդարեցի ցերքերուդ վրա աբարանչաներ թրի եւ բարանոցեդ մանյակ գախեցի քու քթիդ օղակ ագանչներուդ քինդեր գլխուդ բարձանքի բսակ թրի թուն ոսկիով ու արծաթով զարդարվեցար ու քու հանթերցներդ փեհեզ մեդաքս ու ասեղնակորձված էին նաշի ու մեղր ու յուղ գերար խիստ շատ քեղեցկացար եւ թակավորության հասար քու քեղեցկության համար քու անունդ ասկերում մեջ տարածվեցավ վասնզի գադարյալ եղար այն վայելչությամբ որ քեզի շնորհած էի գսե Տեր Եհովան ասիգա գխոսի հարսին զարդարանքներու մասին թե որքան Աստված կզարդարե իր հարսը եւ գուզե որ իր հարսը քեղեցիկ երևի եւ անշուշտ պիտի խոսենք քալիք ամիսներուն թե ինչ բաներ գրնան վնասագարը լալ եւ աղդոդել հարսին անշուշտ այսօր կուզեմյան կապար դալ պիտի ժամանակ չունենք հոսպիտի գնամ երկրորդ Պետրոս 2:13 անիրավության վարձքը ընդունելով անոնց ծորեգվան մեջ եղած զեխությունը զբարջություն գսեբեն արատ ու փիձեն իրենց խապեությունները զբարջանալով երբ ցեզի հետ գերուխումի գնստին խոսի թե քիչիկ վեր պետք է գարտանք թե ինչ բաներ գրնան աղդոդել գսե ցեզի արատ եւ փիծ գրնան դառնալ հոն խոսի սուտ ուսուցիչներու մասին եւ գերց վարդապետներու մասին որ գրնան
շատ թյուրությամբ Քրիստոսի հարսը աղդոդել, արադավորել եւ գիծեր տնել անոր վրա եւ Աստված երբեք չի փափակիր, որ իր հարսը ոչ մեկ կերպով աղդոդվի։ Անոր համար մենք ամեն օր պետք ունենք Աստծո խոսքովը մաքրվելու, սրբվելու, լվացվելու, ինչպես մեր հագուստները գլվանք, մենք պետք ունենք, որ մեր սրդերը, մտքերը լվանք Աստծո խոսքով ամենադեն, որ Քրիստոսի արչև գարենանք միշտ պատրաստ լալ մաքուր երևելու փայլուն քեղեցիկ հագուստներով, ինչպես կարդացինք այդ զարդարանքներու մասին, որ Եզեկիելի մեջ Տերը գուզե, որ իր հարսը, իր որդին Հիսուս Քրիստոսի հարսը զարդարված լա։ Դերը դար որ ամեն կսալ ամեն օր ավելի եւ ավելի մաքրվելով պատրաստվենք այն օրվան, երբ պիտի ներգանանք Քրիստոսի առջև իբր որպես Քրիստոսի հարսը։ Տերը օրհնե բոլորիդ։